abdalinek anulkala sugen gukin, volaten giliganta kabudutian angulin jamanak nel, giliganta hajozta kabole, indiaen, norente bi evrova okdutiun gante, la jamanak alten mongol neru hauen abolutione vetsata zer. Jevinč pesmištu le men evrova, maravan babutione, Christ bei Mann gotenei. Zin jete guzek vor okdutiun dank, Pošte je te okdutjun daruhama, je te guzek, huj su ne nal bol okdutjun, da? A jeden betke, betke jezeragan je grecin, hana zanti, jezeragan je grecin, jargi romeragan je grecin, ne? Je betke čel, betke cel sohalnero uvek. Uremen bavr, Benedikto zdas je grošte, uzec ima nal inče nad sohalner, če? To be si kategor betke uvek, betke cangelam. Ուրեմն մեկ հատ մեկ ուղղակի ավելի մանավազ գսել ադորմացին, մեկ ուրեմն կատոլիկ կատոլիկ հայումը խնդրեց, որ ծանգը պատրաստ է, բոլոր հայոց եգրեցիի սոխալներու ծանգը, պարզվեց, որ 117 սոխալը, 117, ուրեմն ծա նշանավոր ծանգմն է հայոց եգրեցիին 117 սոխալները. Կանի մտարի առաջ, շատ մեր ընկերը, որ այստեղ բիլիկար, բայց չեգավ Նիկան Գույումջան, մի մասնակցել է Կիդարգովին, բայց չեգավ, իրեն 70 համյակի իբադի, ասենք հավակածումը կպատրաստ է, ինչ է, շատ հաճախ կրենք մեծ կինտագանի համար իբադի հավակածում, ուրեմն ինձյալ խնդրեցին հոտվածմը, ուրեմն ես ասի հոտվածմը, լավ, ուրեմն ասենք Գիրիկյան Հայաստանի վերապրել սոխաններ. Ասի կանի եկանիար, եթե ուզեք 117 ենք, նույն պարտովարը, որոլ մը գսկիսիմը պատրասելու, հետո ինսի կրեցին ասենք իրես շատ երկար միտի է, լա կիշկին մեջ, շրլար, կիշմը գաժացուրը, ծանգը, որովեն վրանսերեն, եթե մեկը ուզե շատ ասել, չմ իրեն ինչու ատպես է, 36 կսել, ատպես է, եթե ասենք դուն ադիկա շատ շատ երեխա ունի, չեն ուսել, 36 երեխա ունի ուսել, չէ, հատպես, ուրեմն որոշեցի նվադես սնել և տարսը հոտվածը գիտի հասեն վերապրել 36 սոխանը, հատպես նվեցա հոտվածը, այս անգեր իվեր, որ այդ վերջին գիրկոս պատրաստեցի, տերը հակին նոր սոխաններ կրա, ուրեմն հիմա չեմ հաշվերը, և միայն կան իմը օրինակ կուտամ այստեղ, բայց շատ ավելի կան, ուրեմն ադեր, նախապանը, Ադե, հիմա կիչմը սպասենք և կնարվան անցնինքը։ Դա շատ նշանավոր ծանգմը տեղ տարձավ, 117 սոխալ է, հայոց եգիրեցին։ Հա, ուրեմն մենք կանի ածոխալները մարդներ են առաջ, կիչմը ինչու պանցոքը, չեմ ես էր, որ ես ուրիշ սենք Հայոս բատմության ուրիշ գրուխներու մեջ, չեմ գիտել, հան, որեն հանաշատ ծոխալները կան, բայց ես այս իմ գիտսազիս մասին ես եմ գզիգությեմ, գիտնականներ, մեկը մյուսին վրակ են տորինակ է, ադիկա ատ կրեց, ուրեմն ադիկա կրեցն է, ամենա պայրուն որինակը, ատ Հայոս տակավորության վերջին դարի, 1375, կատողիկոսի անունը, ուրեմն ամեն լեղը կտնեք, չէ, գամ անուն չի գա, գամ Սա եթե հիշատագարներն այիք և հդրակված են դաստը չորորդտանու հիշատագարները, այկ բողո ատպես կատողիկոս չի գա դաստը չորորդ, մինչև դաստը հինգերորդտար բողոս անուրով կատողիկոս չի գա, 1375-ին բողոս կատողիկոս չի գա, և մեկ Հիմա, եթե նայիք Օրմանյանի նշված աղթյուրն է, ուտեղ են կաղայցատանունը, երկու ադրա, մեկ ադը
Ովանես Ժան Դարդել, որ ֆրանսացի ֆրանցիսկան մնել, որ վերջին Լեոն Դակավորի խոստովանորն էր։ Եվ ուրեմն Դարդելը գրեց շատ հագահայ միջնադարյան ֆրանսերեն ժամանակությունը հայոց տակավորության հարավան վերջին դարիներուն։ Եվ կաթողիկոսին մեղադրե, որի պրտե մեմլուկներուն այնքան լատինադյած էր, որ մեմլուկներուն օգնեց ի պրտե, Դարդելը գսե։ Եվ այդ կաթողիկոսի մասին շատ կմեղադրե։ Բայց ժամանակության մեջ անուն չի դարը։ Հիմա, այս իր ժամանակությունը հրադարակվեցավ Էդուարդ Դյուլորիեի գողմեն, տասնիններորդ տարու գեսերին, այդ հսկահավաքածու, որ կոչվի Ռեկյույլ դես Հիստորիան դե Կրուազադ, խաչակիրներու, պատմանքիրներու հավաքածու։ Եվ Դյուլորիեն է, որ ժամանակության մեջ գսե այդ կաթողիկոսը բողոս էր։ Բայց Դարդելը չի ասել, անուն չի դար։ Որտեղ են կարայցը Դյուլորիեն, եսա միշտ կրետե դեպքերում գեսը նույն ասպես դաղպյուն է, բայք որը աղպյուն չէ, սա նշանավոր Միգել Չամշյանն է։ Չամշյանը, որ արգասկած հանճար մներ, ուրեմն այդ Վենետիկսի Մխիտարյան էր, որ 1765-ին հրադարագեց երեք հատորով հայոց պատմություն, առաջին ամբողջական հայոց պատմությունն էր։ Ուրեմն, մինչև հիմա դեռ շատերը ինչ որ Չամշյանը ասե, ասպատաշունչ է, ծոխալ չէ, չի գնաց ծոխալի։ Եվ եթե հետո ինչու ադիկա գսել չեն գիտե ուտեղ են, միս կսվի հավանորեն աղբյուրներ ունել իկսել կինակ, որ հիմա ալ չունինք, ինչու։ Չամշյանը ինչ աղբյուր ուներ, Վենետիկի Մխիտարյաններու ծրագրերը, ուրիշ չի գալի, այդ ծրագրերը տենդան, ուրեմն ինչու ադիկա։ Կամաց-կամաց հասկացան, որ իսկավես է Չամշյանը հանճար է, այս հանճար մնալ գրնասոխալը, սոխալվիր է։ Ուրեմն Չամշյանը կրած է, բողոս իրեն ի մեջ կա, բայց առանց աղբյուր վրա այդ ժամանակ պատմաբանները աղբյուր չէին նշել։ Այդ ուրեմն սոխալներն մեծ մասը երկու մեծ հանճարներային մուղան, Միգել Չամշյան 18-րդ տարը և Լևոն Տալիշան 19-րդ տարը, որ անդար հանճար է։ Բայց ան քի երբեմն գնշերը աղբյուրը, ավելի շատ կան Չամշյանը, բայց հաճախ չեն նշել։ Եվ ադե, կանի որ Ալիշանը գսե և Չամշյանը գսե, ուրեմն ճիշտ է։ Ինչու՞, ինչու՞, հիմա ավելի խիստ աղբյուրակրություն գնենք, ուրեմն այդ բողոս անունը և ոչ միայն հիմք չունի, այլ սխալ է, Եթե հիշատակարանը Կոստանտին գրսե, ալվեջ, հիշատակարանը կրիչը նույն ժամանակ կգրե։ Եվ բողոս անում չի գա, ուրեմն այդ բողոս այբ սուսեցին պետք է հանել։ Բայց հարգակ, եթե Չամշյան, Ալիշան և Օրմանյան, արդեն հակին գրշի կեսա, բայց չի գա։ Խնդիրը ինչ է, որ այդ մեծ հանճարները, իրեն սերքինդար աղբյուրները մոտակիչ էին ասինք։ Հիմա շատ աղբյուրներ ունինք ձերքին դալ, հրադարագված և ոչ հրադարագված, և ադոն վրա գրնանք սխալները ուղ մատնել և ուղելը։ Ուրիշ բան, Չամշյանը գսե, որ երբ որ մեմլուկները սիս գրավեցին 1375-ին, Լևոն տակավորը իր որոր զորքի մեղել պախավ լերներու մեջ, Գաբան պերտը Տավրոսի մեջ, և այնտեղեն 8 ամիս դիմադրեց, մինչև որ իրեն բռնեն։ Աղբյուր չի գա դոնացին։ Եվ եթե ճիշտը լար, Դարդելը անպայման գսել, որտեղ Ժան Դարդելին կրածը ի ասինքն գուզե Լևոն Տակավորին մեծ ծնել, անպայման գսել, եթե 8 ամիս դիմացած է լար, և արաբ պատմագրությունը բաց գսել, որ սիս կրավեցին և ամիջապես Լևոն Տակավորը գրնվեցավ Կայիրե ի բրկերի։ Ուրեմն դիկա հեկյատ մնե, հեկյատ մնե, բայց որտեր հիմա կգրկնվի։ Նույն պանը, նորեն Չամշյանը, խերջո է կարծեմ, որ իրենք իր շիրի մի մեջ գիտարդա, բայց դորեն սեմ հանճար ես, Չամշյանը, հանճար ես։ Երուսաղի բադիարկը, Չամշյանը կգրե, որ 1315-ին, ուրեմն այդ ժամանակը սեմ, որ Գիլիկյան Հայաստանի իշխանությունները պավալան լատինամոր կարողություն գվարեին, իշխանությունները, Տակավոր և կաթողիկոս, որտեղ իրենց միակույսն էր,
երբոր արդեն մոգոլի մոգոլներու օկնությունը վերջացած էր։ Եվ 1307-ին Սիս քաղաքում պեկատմել մեծ գիտաժողով հավաքվեցավ, որուն եզրակացությունները, որոշումները շատ լատինամետ էին։ Եվ ճիշտ է, որ այդ քրերերուն մեծ որոշ մասը, մեծ սայքի քրետե բոլորը, եւ նույնիսկ Գիլիո այդ հոգեվորականը մեծ մասը հելքեցին, չուզեցին այդ որոշումները։ Ուրեմն ճանչանը կգրել, որ 1311-ին Երուսաղեմի եպիսկոպոսը Սարգիս անունով, մերժելով սսի ժողովին եզրակացությունները, գնաց այդ ժամանակ Երուսաղեմը Մեմլուկ սուլտանանի մեջ էր, ուրեմն գնաց Կայրե, եւ Մեմլուկ սուլտանի կողմեն նշանակվեցավ անգախ Երուսաղեմի պատրիարք, այսինքն կաթողիկոսեն անգախ եւ այլն։ Այդ դրա ամեն դերդեր հիմա դորեն անցյալ դարի դեսա, որ լույս մը, որ լույս տեսավ, քիչ մը լույս տեսավ, եւ նույն բանը գրկնե։ Ոչ մեկ ավացու, ոչ մեկ, եւ ոչ մի դժիգա, այդ դե որ սխալ է, որը այդ եպիսկոպոսը, Սարգիս եպիսկոպոսը գոյություն ուներ ժամանակ, Երուսաղեմի հայ եպիսկոպոսը Սարգիս էր, բայց դերը հիշալներն մեր ունենք 1320-ին, որ ինձ զինքը դեր Սարգիս եպիսկոպոսը գոչի։ Եթե բաթիակ նշանադրած է լար, ինչու ես Սարգիս եպիսկոպոս մի դիկրել։ Ուրեմն ադիկա սխալ է, բայց դեր գրեմչունովիչ։ Սա ուրեմն մուրիշ ապյուն, սոկալի ապյուն մենի։ Երորդ մը, ասկապանական, ինչպես տեսնենք, ասկապանական սխալները շատ են։ Եվ ինչու, որով հետև սա պարաբաշարի խնդիր է։ Թե լատիներ են, թե հայեր են, որոշ անուններ, ասենք կրապար կամ հին տասական լատիներին որոշ խիստ իմաստ ունին, որ ընտլայն վեցավ մինչ տատարը։ Մեկ օրինակ բերեմ միայն, բաբ, բարը, բաբ, բաբ խիստ անունը կրապարի մեջ մեծ հորը հայր է, եվ վերջ, բայց միջին հայերի մեջ բաբը կրնա նախտի մը լալ, կրնա հորը հայրը լալ։ Նույն բանը քերի, քերին ինչ է տասական հայերի մեջ, մորեղ պայն է, եվ ոչ ուրիշ, մորեղ պայրը։ Միջին հայերի մեջ գրնա նաև հորեղ պայրը լալ, գրնա նաև ուրիշ ասկանան մը լալ, գրնա նույնիսկ զարմիկ մը լալ, որը քերիին որդին է, եվ երբեմն նա քերի է։ Նույն բանը լատիներեն ավունկուլուս, որուն ֆրանսերեն պարը օնկլ գրծակի, ավունկուլուս նույն բանը քերի է, մորյախ պայն է ավունկուլուսը, բայց միջին լատիներենի շատ ավելի լայն է։ Վերջապես ուրիշ օրինակ է թորը, նույն բանը թորը ինչ է, խիստ լատիներեն, ուրեմն զավագին զավագն է թորը, բայց կրնա միջին հայերենի մեջ կրնա զավագին զավագին զավագը լար, կան դուրիշ ասիկն ժանակործմը։ Նույն պաները դինեն նեպոս, նեպոսը խիստ, ուրեմն տասական, եւ շատ սխալները ինչեր գուգան, որդե հեղինակները ակ անունը իպր խիստ իմաստով արի վերսությինը։ Սա մեկ օրինակ դամ, աս ուրեմն այդ սխալները։ Ուրեմն այստեղ ասկապանական, սա ուրեմն հետումյաններուն ասկապանության մաս մնե, եսեք աչգողմը Կոնստանտին լամպրոնացի, որուն ուրեմն Կոնստանտին լամպրոնացի զավագը հետումի տուստրը կերան, որը տարձավ տակույ, չէ, լևոն երկրորդի ամուստանալով, և իրեն զավագը հետում երկրորդ։ Այս Կոնստանտին լամպրոնացին, որը միջայոց Կոնստանտին բաբերոնցի այդու առաջինին հայրն է։ Ուրեմն Կոնստանտին լամպրոնացի Կոնստանտին բաբերոնցին գնոց եղբայրն է, այսի գնոց եղբայրն է։ Եվ երբ որ հետում առաջինը իր հայրը որոշեցին մոգալամետ քաղաքականություն վարել, երբ որ մոգալները եկան և ուրեմն թուրքերուն բարդության մատնեցին, պետք է դնդրել։ Այդ ժամանակ հայոց թագավորությունը Սելջուկ թուրքերուն ջորդ էր, ուրեմն
Կամ պետք է մնար ջոր եւ այն դեն մոգոլների ճշնամի Կամ մոգոլների հետ ճշնակցություն գրել եւ այն դեն սելջուկ թուրքերուն խիստ ճշտամի դառնալ Հետումը եւ հայրը Կոնստանտին Բաբերոնցի երրորդ արտերագնդրեցին Բայց որոշ ազնվականներ թեմեին եւ առաջինը Կոնստանտին Լամպրոնացի Որ Կոնստանտին Լամպրոնացի ոչ մի թեմ է այլ այլ թուրքերու հետ Թուրքեր Թուրքան բանակի հետ Գիլիգյանը դա հայան զորքին թեմ Ուրեմն դավաճանություն է սաղվագի Երբ որ ենք բրնեցին բախվատը դավաճվեսա Եվ 1250 թվականին Ուրեմն սպանեցին բախվատը դավաճվեսա Հիմա Ամեն դայցեք այդ շատ լավ հատպիր ունինք Սա ոշին տակավորի ժամակիրքն է որ 1319-ին կրված է, հավասիկ ինչ կս է, ժամակիրքն է, ի հունիսը 29-ը գադարեցա իսրով բաբն իմ դերեն լամպրոնցի։ Բաբն իմ, որ դեպսա հետուն երրորդի վերակրված ժամակրություն է, ուրեմն բաբն իմ, անուն չի դա, անուն չի դա։ Հիմա, ասիկա շատ կրետե ժամանակից ծերակիր է, Օքսֆորդի Բոդլեյան գրատարանի մեջ ուրիշ ընտրունակություն կա, որ այս է, շալվ է յուշ, սա 18-րդ տարի է, և նենցեք ինչ կրված է, ի հունիս նույն թվականը, 29-ը, սպանացին, ըս բարոն հետումն դեր լոնտրոնին բաբն իմը, տեսակ վերվեջին դողայրը, Ուրեմն, այս հիմքի վրա, որը Վասկեն Հակոբյանը հրատարակեց այդ մանր ժամանակության մեջ, կսեն, որ հետուն դար մասնակցեցավ դավաճանության և ինքնալ սպանվեցավ, ուրեմն հայր և որդի։ Եվ ամեն դեղ ադ է, ուրիշ տարբերակ չի է, բայց ես գասնալ ես այդ որամա ես ուզեցի տեսնել ծրակիրը, սա ես է շատ ուշ և թերի ծրակին մնե, և միակ հաղպյուր է, որ ադիգարս է։ Ուրեմն, ինչ պետք է հասկանալ, այդ կրիչը, ուշ կրիչը, իր ծերքին դա ունեցավ այդ ժամանակությունը, երբ որ բաբ անունը դեսան, ինքը խիստ իմաստով արա բաբ անունը, և բաբը, այսինքն հորը հայրը, հետումի, չէ, ոչ թե հորը հայրը մեզ, մորը հայրը, հետում լամպրոնացին էր, ուրեմն ինքը վերցուց հետում լամպրոնացի Եվ միակ է, միշտ էր, եթե ասիկա, հինք սա, երբ որ ատկրիշոր բաբը կր է, բարձև որ գմրդած է, որ իմ միտքի մեջ Կոնստանտին Լամպրոնացին է, որ է դինքն է դավաճանը, և ամենալավաբացությությությությությը վրոնկ աղպյուրներն են, բանավան մեկա դոմինիկանը, Սիմոն դե Սենքանտան, որը գբատում է այդ դավաճանությունը, և միայն Կոնստանտին Լամպրոնացի անունը գուտա, ոչ թե հետումին, ոչ թե հետումին, վերջապես, ուրիշ բաղացուշվը, սա ուրեմն իշադակարան մնե, սա իշադակարան մնե, ուր, նայցեք ինչ կրված է, սա ուրեմն Մարյան տուստր հետումի լամպրոնի, ուրեմն տուստրն է, և նայցեք ինչ կրել, հետում, որ է դեր անալի տղգին լամպրոնի, ինչպես հետումը լամպրոնի դեր բիդյոլար, եթե հորը հայլը սպանդվեցալ, չեն Հայրը Կոնստանտին, միայն մեկ ա դել լամպրոնի դել գար, եթե, ուրեմն, եթե իրեն հորը գոգոչել դել լամպրոնին, ուրեմն հոր մե ավելի ավրեցավ, եվ իսկ հան դել լամպրոնը, ուրեմն շատ ուրախ եմ, որ կանի մտար հետո, հետում լամպրոնացին, այդ ուրեմն դավաճաններու տժողքեն հանեցինք, Բայս ոչ ինգը, ես դեկ ուրեմն սա, սա ուրեմն աղպյուրի կնություն է, որեմ դա աղպյուրը որ գս է, բայս ուշ աղպյուր է, և սենք հագասություն ունի ուրիշ շատ ավելի վստայի աղպյուրներում, այնպես որը պետք է շատ զգուշը լալ, և հիմա ծույս Սա ասկապանական ձարը ես բադրաստեցի
Երբորդեն անգա չի նեսած, չի հասկծած, եվ հետում նալ կրեցի սպանդրած է հազար իրվանի հիզում, որը սխալ է։ Գիտենք որ իր Մախշալ Օշինի ավետարանը, որ 1274-ին կրված է, ինքը գրեց, որ հետումը լամպլոնացին մերած է։ Ուրեմն 1274-ին, 50-ին 74 մերած է, բայց մերած է ոչ իբր, ոչ մախվատանավարված։ Սա շատ պայուն օրինակ մեն է։ Վերջապես, ինչպես ասի, պետք է աղբյուրներով վստահության հարց կա։ Ուրեմն այս օրինակը դան 1299 թվականին մեկ ճակատամարտ եղավ մոգոլ մամուկներու միջև Հոմս քաղաքում Սուրիա։ Հետում երկրորդ ժամանակ, հետում երկրորդ տակավորն էր, ինքը մասնակցեցավ մոգոլ պանագի հետ։ Եվ մոգոլները մամլուկներուն հաղթեցին, Ղազան էր մոգոլ խանը։ Պանկից մեծ էր գրքի է, որ Ղազանը իսլամ ընդունած էր։ Բայց նորեն հայերու հետ դաշտակցություն, որտեղ մոգոլները դաշտակցության շատ հավատարիմ էին։ Մոգոլները հայերը իրենց հովանավորության առած էին, և ուրեմն իսլամ մամլուկներու տեղ գրվեցան և հաղթեցին։ Ուրեմն այստեղ ժամանակություն մը գա Ներսես Բալինցի, որ նայեցեք ինչ կգրե, տակավորն հայոց դարձյալ իվայլիցուտ է Սուլտանը և եգըն Երուսաղեմ։ Այսինքն որ հետում երկրորդը այդ հաղթանակեն հետո Հոմս գնաց Երուսաղեմ և ամբողջը պատմել ինչպես Երուսաղեմ մը դավ, երկու շաբաթ, տշկեր, բան, ուրիշ աղբյուրի մեջ բնավ չի գալի։ Ներսես Բալինցը ժամանակից է, բայց ով է Ներսես Բալինցը, սա մոլերանտ լատինամոլ հայ մները, ունիտավ ես ինչ է, իսկ հետում երկրորդը շատ լատինամեր տակավոր էր, ֆրանցիսկյան դարձած էր։ Ուրեմն Ներսես Բալինցին կորզին գուկարը, այդ տակավորը արժևորել, քանի որ լատինամեր էր, և այդ հեքիաթը, և շատ դեղերը այդ բանավանդ իրի կատոլիկ հերինակներու մեջ, շատ դարանցված, ուրեմն ինչ ու սխալ է, որտեղ ուրիշ աղբյուրի մեջ չի գա, և բանավանդ արաբական աղբյուրներու մեջ բնավ չի գա, և մյուս հայկական աղբյուրներու մեջ չի գա, և բանավանդ հիշատակարաններու մեջ չի գա, հիշատակարանները չէին, անպայման կգրեին, եթե ճիշտ լար, որ հետում տակավորը մեծ շուկով Երուսաղեմ մտավ։ Ուրիշ բան, ասիգան արձանագրություն մնե, որ իպրտե Երուսաղեմ կլան, և ուրեմն որ կրած է, որ իպր ավացույց, որ հետում երկրորդը Երուսաղեմ մտավ, այդ արձանագրությունը կա, բայց երկու բան կա, որ ավացուսեն, որ այդ արձանագրությունը գեղձ է։ Առաջինը այստեղ գրված է հետում երկրորդ, երբեք հետում տակավորները թվարկություն չէին գրել, երբեք, միշտ հետում էր, ոչ հետում այ, ոչ հետում պեն, հետում, իսկ երկրորդը, ամենավատը, այստեղ գրված է այս տվականը, հայոց տվականն է, և գրված է Իարնի դյարն, բարձ է, որ ձեր պորվին սխար է, այսիքն գեղձ է, և շատ դկետ մեկը կրեց, որդեր ծանի եղա Իարնի հայոց, հայոց տվականը, որ դյարին տվականը 1200-ի համավարասխան է, ուրեմն ծալի կրավացույթ բորովին գերձ է, սխա և գերձը արձանակրություն մեն է։ Վերջավես սա, եթե Երուսաղեմ էր տան, բադի արկարանի մեջ, շատ հվարդ այդ կավազանը ծուս կուտան, որ կգոչվի հետում երկրորդի կավազանը։ Սա շատ երկար, երկու մետր մեկ կտոր սատե է, և երկու ձայները այս է արձատը, շատ չղեցիկ, խոյակապ կավազանը։ Իր հեկյատը ինչ է, որ հետում երկրորդ տակավորը, երբ որ մտավ Երուսաղեմ 1300 թվականին, ուրեմն մեծ շուկով մտավ բադիարկարան և այդ կավազանը ընձայեց բադիարկարանին, հեկյատը, ոչ մեկին չի գա, բայց տարածված բան է, ուրեմն շատի է, եթե Երուսաղեմ էր տակ, եվ ձեզի հեկյատը պատմեմ, մի հավարակ։ Ուրիշ բան, վերջին տակավորը ուրեմն Լևոն Լուզինյան էր, Լևոն 5-րդ Լուզինյան,
հայրը լուզինյանն էր, լուզինյանը չէ ֆրանսային դոգմն է, այը Հովանես, Ժան դե լուզինյան էր, ով էր Լևոն Տակավորի մայրը, իհարկե Ժան դե լուզինյանի գինը մի երա, սա Դարդելի, այդ Ժան Դարդելը միշտ իր ժամանակակիրի կրազն է, եվ նեց էք ինչ կրել է, որ Ժան դե լուզինյան իպր գին ունեցար դիգին սոլդան վրաց Տակավորի աղջիկը, ոչ մեկ հետ չի գա, եվ այդ սոլդանը բնավ, ես հարցուսի բնավ վրացաղան անուն չէ, այդ սոլդանը կոյթում չէ ունեցել, բայց ինչ կուզերը ավացուսել դաղերը, որ Լևոնը լուզինյանը հորը գողմ է և Տակավորական դողմենը մորը գողմ է, ասիկան իրեն մեծացնելու համար, ասիկան պորոնին հեկյատ է, և ճիշտ բաշարը ինչ է, 100% ավացուս չէ, բայց կրետ է վստահենք, որ Լևոն 5-րդը, ինչպես են, Աբորինի զավաղել որմ է, ասիկան մայրը Ժան դե լուզինյանի գիրը չէ, այլ սիրույմը, ուրեմեն ադիկա տակսելելու համար դաղդելը հնարեց այդ իպրտե մայրը վրացի իշխանույի, որը պուրովին սխալ է, բայց սա ալ նորեն հիմա գկարտավ էտ պաներ, վերջին 5 տարի առաջ Լևոն լուզինյանի մասին գիրք մրուս լեսա ֆրանսերեն, որ սոլդանի հեկյատը դվատմեն է, հիմա, լավ, ասիկա ուրեմն բատճարները դրի, հիմա կանի մոր իշ զանազան օրինակներ բերենք, 1100, ուրեմն 12-րդ տարը դեր Տակավորություն չի գարգի, յա, սա ուրեմն բարոնություն ուսն, բարոնները, Ռուբիջան բարոնները, ուտը հատ եղան, եդև եդեղիք, 1170 տվականին մլե ոչվեր իշխանը, որ կրավեց իշխանությունը, ոչ Տակավորությունը, ատկե առաջ մյուս Ռուբիջանները միշ խնդիր ունեին, որտեղ երկու կողմ, արևմտյան կողմ են հույները գային, արևելյան կողմ են լատինները, Անտակիայի իշխանությունը, հյուսիսան տուրքեր էին, բայց պաշտպանված էին Դավրոսլենի միջոցով հյուսիսենը, բայց միշ, երբ որ հայերը հույներու հետ կտաշտակցեին լատինները կշելու համար, հետո պետք էր հույները կշեին, ուրեմն լատիներու հետ կտաշտակցեին հույները կշելու համար, և այդպես նորեն մլե որոշել, որ պետք է երկու կը մեկ անգամ են կշել դուրս, ինչպես են է, պետք է տաշտակցություն գնքել մեկումը հետ, որ երկուքին տշտամի է լա, և սա Նուրեդդին Հալեբի սուլտանն է, եմիրն է, ուրեմն մլե Նուրեդդին սուլտանի հետ տաշտակցություն գնքեց, իր օգնությամբ դուրս հարեց թե հույները, թե լատինները, իր պախտը պերեց, որտեղ Նուրեդդինը իմ առաջ մերա, և մնաց Գիլիո դերը, այսինքն Գիլիկյան Հայաստանը իսկավես մլեի ժամանակները, բայց միակ կովասանքները մլեի վասին տշտամիներու մոտ է, ավասիք արաբական իշխանությունն է, ի արաբական ժամանակությունն է Ալդահաբի, որը ուրեմն կգրե իր երբոր Նուրեդդինի մաղվա ժամանակ իր կովասանքը, ինչպես միշ է, որ կմենի կովասանքը, կսե որ Նուրեդդինը մեծ ամեն ինչ հավ հավ իր այլը, բայց մեկ սխալ էր ավ, մլեհի հետ տաշտակցությունը, որտև ինքը խապեց ավ, ասիկն մլեհը իրեն խապեց, բայց ադիկա արաբները վսեն, հայ բատմակրության մեջ գանինձ են միշտ մլեհը, և տեր ավելի որոշ աղբյուներ և բարավան որոշ հեղինալներ մինչև հիմա գսեն, որ մլեհը իսլամ կարծած են, որը պորորովին սխար է, ոչ մեկ ինք չի գա, նորեն երկու ատորնոց Խիշա Հովանեսյանի հրադարված այ ժողովրդի պատմությունը 15 տարի առաջ կամ ինչ, Գիլիկյան Հայաստանի վերաբերյալ գլուխի մեջ կրված է, որ մլեհը իսլամ ընդունեց, իսլամի հանակի դարանի մեջ, որ շատ նշանավոր կորզ է, այդ Գիլիկյո գլուխը շատ նշանավոր իմահանգության գլոտ կայն ֆրանսացի մեծ-մեծ պատմաբանը է, ինքն ան կգրել, որ սա օրինակ մնե, որ մեկը մյուսի վրա գրել, հիմա ինչու մլեհը
Իմը ոչ մի նախ չի գա, ասելու համար որ մեր իսլամը ընդունեց, այլ նայեցեք մեի գդիկը, սա իսլամի գդիկ մնե, աստվածին է նայեցեք, սա գդիկը ուդինք, բայց նոր հայշնապեղվեցա, մեկ օրինակ, են մեկ օրինակ գիտենք, սա մեի գդիկն է, ունլարեն որ ուրա, սա ուրեմն է, ասա, մեկատը չէ, ասա, ոգ չէ, ուրեմն ուրիշ, մեկա նդար բագաս է, այն, ոգ չէ, լավ, ուրեմն ուրիշ ակյուններ գա, չի գա, այստեղ ուշ է, հիշատակարան մգա, որ գսեր, որ երբ որ 1219-ին, հիշմավերի ուշ, գսեր, որ շատ պարեմաշտ իշխան մլեը, որ մեծ կար վան կգարուցեց և հոն տաղեցավ, ալի ինչ իսլամեց է, որով ինձ սխալ է, այս տորեն դաղացված է, ուրիշը, երբ որ ուրեմն Սարայդինը Երուսաղեմ կրավեց 1187-ին, ադիկա բաշալ տարսավ երորդ Խաչատրության, և կերմանացի գայսրը Ֆրեդերիկոս առաջին Բարբարոսա, ուրեմն Սամակով գնաց, և հասամ մինչև դիկիտյո սախմանը, այդ դեղայն նամակ կրես լևոն երկրորդ իշխանինը, դուբինյան իշխանին, որպեսի իրեն օգնել դավրոս հանցնելու, լևոնալ շատ խորամանքցերով երդսավ լավ եր կեզիկ օգնեմ, բայց լավ, բայց զուգայրապար առաբական աղպյունները, հավասիք հայրեն տարգմանությունը, առաբական աղպյունը գսեն, որ կատողիկոսը, որ Գրիգոր չորոր պախլավունի, որ իկող ռոնգրա գմնար, ոչ թե գիրիգիա, եպրատի վրա, ռոնգրա, ճանաբարը, երկու նամար այդպես, երբ ազավասիք, տարգմանված է, գրությունը տարգմանված է, երկու առաբ բատմակինաց է կրենի, ալի շոնը, և շատերը իրեն, հետո գսեն, որ գյացնամակներ են, ինչու գյացնամակներ պիտի ե� որդև չեն գնար ուղակի պացեի պաս տաշտակցություն գնքել ատ ուրեմն Սարայդինի տշտանին հայդ։ Որեմն սա դիվանակի լություն է, երկու գողմերը գբարը գբարը, երկու գողմերը գբարը և շատ դրամապանական է, և նույնիսկ խելոք է, բայց առանց որ եվ է ավացույցի, ինչու երկու տարպեր արևորեմ, երկու նամակա, մեիմը առաջին նամակի մեջ գայսրի խրտը վերեն առաջ Գրիգոր չորորդը գկրե ուրեմ ճանաբարի ընտացքը գայսրին, հետո երբ որ խրտը վեցա իր գրծել որդին Ֆրեդերիկոս շարգրագեց, երկրորդ նամագի մեջ, Գրիգոր չորորդը գրե Սալայդինին, որ արդեն ասինքն կերմանական պանարը ալ վտանք չներգացներ, որը ճիշտ է, և բաճար չի գա, ասիկա որեմի գերձ հաբարելու համար։ Դա ուրիշ օրինակ, 1363-ին Կոնստանտին առաջին տաղավորը մերա հաշորդը իր զաննիկ մներ, Կոնստանտին երկրորդ, բայց 1364-ին, ուրեմն մեկդարի գա, ով էր այդ մեկդարվա ընտացքին տակավորը, շատ աղպյուներ, հեղինակներ գսեն, որ լևոն մներ, ուրեմն մեկ աղպյուրը ասե, որ ուշ գիբրացի ժամանակի մն բայց իր ժամանակրությունը սխաններով լեցուն է,
սխանդեմունեցուն է, երն եսեք, ուրեմեն ինչ ինքը կգրած դե, որ հայոց տատավորությունը տատավոր Լեոնին ինգած էր, այդ ժամանակն է, 1360-ի շուրջը, բայց ավով էր այդ Լեոնը, ուրեմեն ուրիշ նամակ ունին, սա բաբի նամակը, այդ բաբը, բաբի, այդ նույն ժամանակը, 1363-ին, բաբը հայոց կգրե, որ ինքը կդերատրե, որ որոշել իբր տակավոր Լևոնը, որ այդ Լևոնը իբր տակավորը ընդրեն, ուրեմն այդ երկու աղբյուրները խանդելով, ասեն ուրեմն Լևոնը, և ինչ Լևոն, արդեն Լևոն հինգերորդը, որ արդեն մեկդարի իբր տակավորած է լա, հետո Կոնստանտինը և հետո Կոնստանտին երկրորդի մահվան հետո նորեն Լևոնը, այսինքն Լևոն հինգերորդ երկու անգամ տակավորած մի դիելա, 63-ն 64 և 74-ն 75, բայց շատ թերի աղբյուրներ են այս երկուքը, և ուրեմն խնդիրը Լևոն Դերբերոսյանը ուզեց, ուրեմն մեկ այդ ժամանակությունը կգրավ, ասինքն բրիտանական թանգարանի ծրագիր մնե, որ բաց էի բաց գսել, ուրեմն Կոնստանտինը, հետո Կոնստանտինը, Մարիոն Տակուինը, որ իր գինն էր, ամսում էր, հետո ուրեմն Կոնստանտին երկրորդը և հետո նորեն Մարիոն Տակուին, ուրեմն Կոնստանտին երկրորդը 1373-ին մերավ, և այդիկա գիտենք, որ Մարիոն Տակուին, առաջին Կոնստանտինի գինը, իսկապես, մինչև որ Լևոն հինգերորդը հասնի, ինքը տակավորությունը իր սերքն էր, բայց այս ժամանակությունը ագրավածություն է, որ արդեն մեկ անգամ ինքն էր, ուրեմն Լևոն չի գա, Կոնստանտին առաջինը մերավ, հետո ուրեմն իր գինը մեկ դարի տակավորեց, Կոնստանտին երկրորդը հետո մերավ 73-ին, նորեն առաջին Կոնստանտինի գինը մեկ դարի տակավորեց, ասինքն արդեն ժամանակվա աղբյուր է, և վերջ խնդիրով ուզված է, այդ Լևոն, վերջին Լևոնի հինգերորդը երբեք երկու անգամ չէ տակավորել, բայց դորել ադիկա ամեն դեղը կգտնեք. Վերսայ բալադի մեջ մեկած 4 սրահա, 5 սրահա, որ կանվանեն խաշագրություններու սրահները, և բոլոր նկարները միայն խաշագրություններու վերաբերյալ են, և բավական նկարներկան, որ հայ նյութերումին, ամենա, ասեք, ուրեմն այստեղ կրված է, որ 1300 լավչի կարդացի, 47-ին, կսե վրանսերեն, «Les chevaliers de Saint-Jean rétablissent la religion en Armenie»։ Ասինքն, «Chevaliers de Saint-Jean» հյուրընկալ ասպետներն են, որի պրտե ուրեմն, որ բանդուկները այաս նավահանքիստը 1337-ին կրավեցին, մեծ նավահանքիստը, հայոց տակավորության մեծ նավահանքիստը, ուրեմն ի պրտե 1347-ին, 10 տարի հետո, հյուրընկալ ասպետները այասը վերակրավեցին բանդուկներու վրա, և ուրեմն պանալին գնձայեն հայոց տակավորին, 1347-ին, հայոց տակավորը, որ Լևոն չորորդն է, որ ներողություն ատարտը Կոնստանտին առաջինն էր, և նայցեք դեսնեք, այստեղ ուրեմն մենուկներ են բարդված, և այստեղ հյուրընկալ ասպետները հայ տակավորի շուրջը, աս ուրեմ նկար մնե, որ ուրեմն ուտեղ են ադիկա արված է, են որ են Չամչյան է, Չամչյան ադիկա ուգր է, բայդ որ եվ է աղթում չի գա, մանավան չիչատակարան է, որ ամենա վստելի աղթյուրտերն են, 1347-ին կամ ասենքած շրշանի հիշատակարանը ոչ մեկը չի խոսի, որ այասը վերակրվեցա, այասը երբ որ մենուկները գրավեցին 1337-ին, երբեք հայերու ծերկը չէ իգարձան գերիվեր, միջև տակավորության անգունը, սա ուրեմն և այժահանշտունիմ ծույցդարում, այսա բաբի, Քրեմոնց 6-րոր բաբին տակավորին սխալ նամագիմը սխալ ընտերսում է, դա դիրեն նամագիմ, ուրեմն դիրակորություն չունի,
Ուրեմն սկիզբը իբր նախապան խոսեցի 117 սուխաններու մասին։ Ուրեմն սա երկու ծրագիրը ունի կացանգերուն, մեկը Փարիզի ազգային գրատարանը, մեկը Վատիկանը։ Ամենակատարյալը ասենք Վատիկանի ծրագիրն է։ Ուրեմն ավասի սա ուրեմն նայեք Տիվերը կան եւ սոխարը։ Հավրեմեն, ասիկ հավրեմեն դուտ, ուծուն ուտը էրոտ սխալը, ասիկ համի մեծ ուսած է, այստեր կկարեք, կկրե որ այդ իպր ուրեմեն մեղացանք, 87 էրորդ մեղացանք, 117 իրորա, որ հայերը 3 կատողիկոս ուլին, ուրեմեն սա մեղացանք է, 3 կատողիկոս ուլին, բայց մեկը ուրեմն հայոստակ կատողիկոսն է, որ սիսկը մնար։ Երկրորդը ախտամարի կատողիկոսը, որը հայրակատողիկոս էր ասենք։ Այդ կողմն է, այստեղ գրված է, ասենք կատողիկոս դե հակտամար։ Ախտամարի կատողիկոս։ Իսկ երրորդ մղա։ Որը հայրակրկիրը ինչպես գոչվի սալադիներեն։ Այստեղ Կատողիկոս Կոլումբարոն։ Կոլումբա ինչ է ֆրանսերեն, այդ դրշունն է, աղավնին է։ Ինչ է աս կատողիկոս, աղավնիներու կատողիկոսը։ Է, այո, բարդը ուրեմն, որ կրեց ադիկա, ուրեմն ծխալմամբ պոխալա կատողիկոսը աղվանից, ինքը շպոտեց կատողիկոս աղավնիաց։ Եվ լա դիրեն կարեց աղավնի դերուն կատողիկոսը։ Սա լավակույն ավացուրստ է, որած ներսես բալյանցը չէ։ Որով ինձ սխար է ասել, որ բավը ներսես բալյանց, որ ներսես բալյանցը մորերոն կատոլիկ է, բայց շատ զարկասած է, այդպես սխալ չեմ դնարնել։ Պատասխանները, որ հետո ժողովմը, գիտա ժողովմը եղ ավսից, որ մեկ-մեկ պատասխանեց այդ մեղացանքներում, բայց այդ ժողովեն առաջ մեկ այդ հայ Ֆրանսիսկյանը պատասխանած էր, Դանիել Տավրիժեցի, հայ Ֆրանսիսկյանըներ, ե Եվր ինքը Ֆրանսիսկյան է, չէ, եվ ներսես բալյենցը դոմինիկյան է, հայ։ Միակ աղպյուրը, որ ներսես բալյենցի գուդայիտ, որ հեղինակ, ադեր, է չի պավեր, չի պավեր, եվ ներսես բալյենց, եվ ուրիշ սխալներ գան, Ասիկան շատ սոխալներ կա, ոտ դա ազդասնենք սոխալներ կա ատապոշ կրության մեջ, որը ներսես բալյենց երբպեք չեր ուներ։ Ուրեմն սա տել բուսումնասի եմ ատարսը բարձը, բարձը որ ներսես բալյենցը չէ։ Բայց հիմա ով է, եթե պորովին շինձուվ է, կամ չեմ գիտեր, սա պետք է, եմ պետք է երկու ծրագրը պախտել է, որը մեկը չէ հրացը, որը պորով հրաշություն էր այդ Վատիկը, բայց Փարիզինը երբեք չէ հրադարացված։ Բայց ուրեմն ամենայն տեպս այդ պորովին պետք է հանել այդ ներսես բալյենցը գործ չունի այդ 117 սոխարներու հետ, ամենապայրոնը բայցումցը ասել։ Հետո ուրեմն գիլիգիո վանքերու խնդիրը, շատ կարդեսնեք գտեսնեք, որ վանքերը տեղատրված են։ Իրականության մեջ, բացի Հրոմբլան, որ գիլիգիա չէ, ոչ մեկ ուրիշ